նվազել է դեպքերը 7.9%-ական տոկոսով, և ցուցանիշը 1000 բնակչի աշխով կազմել է 5.4%-ական կոմի։ Ուրեմն միջին հանրապետական ցուցանիշից բարձր ցուցանիշներ արձանագրվել են Երևան քաղաքում 6 պրոմիլե կազմել, այսինքն յուրաքանչյուր 1000 բնակչի աշխով 6 ամուսնության դեպք է գրանցվել, և Կոտայքի մարզում 5.7%-ական կոմի։ Մնացած բոլոր մարզերում ամուսնության մակարդակի նվազում է նկատվել, և ամենացածր ցուցանիշը պիտի ասեմ, որ արձանագրվել է Գեղարքունիքի մարզում 4.4%-ական կրոնի։ Ամուսնալուծության դեպքերը մեր երկրում կազմել են 2682 ինամսվա ընթացքում, և 15 թվականի նույն ժամանակաշրջանի համատությամբ դեպքերը նվազել են 4.2%-ով։ Ցուցանիշը կազմել է 1.2%-ական պրոմիլ, ինքը կայուն է եղել անցած տարվա 9 ամիսների կտրվածքով, եւս ցուցանիշը կազմել է 1.2%-ական պրոմիլ։ Միջին հանրապետականից բարձր ցուցանիշներ, ինչպես միշտ ունենք, Լոռու մարզում 2.5 պրոմիլ, և մի փոքր միջին հանրապետականը գերազանցում է նաև Երևան քաղաքում 1.4%-ական պրոմիլ, մնացած բոլոր մարզերում դրանք ցուցանիշը ամուսնալուծության միջին հանրապետականից ցածր է, և ամենացածր ցուցանիշները ունենք Գեղարքունիքի և Տավուշի մարզերում 0.6%-ական պրոմիլային։ Ուրեմն շատ կարևոր ցուցանիշ ունենք, դա մեր երկրի բնակչության կենսունակության գործարքիցն է, որը ծնվածների և մահացության դեպքերի հարաբերակցությունն է ցույց տալիս։ Այն մեր մոտ 146.4%-ական տոկոս է կազմում, այսինքն ծնելիության դեպքերը գերազանցում են մահվան դեպքերին գրեթե 46.4%-ով։ Եվ պիտի նշենք, որ Հանրապետությունում հունվար-սեպտեմբեր ամիսներին 2016 թվականի 1000 ամուսնությունների համեմատությամբ արձանագրվել է ամուսնալուծության 222 դեպք, դեպքը փոքրինչ ավելացել է նախորդ տարվա 2013 դեպքի համեմատությամբ, թե 9 դեպքով ավելի են ամուսնալուծության դեպքերը 1000 բնակչի հաշվով։ Որոշակի դրական տեղաշարժ ունենք 0-ից 1 տարեկան և 0-ից 4 տարեկան մահերի ցուցանիշներում, տեսեք 2016-9 ամիսներին 0-ից 1 տարեկան մահվան դեպքերը կազմել են 257 դեպք, նախորդ տարվա 279 դեպքի համար, և բնականաբար ցուցանիշը 1000 կենդանի ծնվածի հաշվով ևս նվազել է 8.6%-ական այս տարվա ցուցանիշը, այսինքն յուրաքանչյուր 1000 կենդանի ծնվածի հաշվով մահվան դեպքերն են դրան նախորդ տարվա 9.1%-ականի համեմատությամբ։ 0-ից 4 տարեկան մահվան դեպքերը կազմել են 298, 2016 թվականի հունվար սեպտեմբերին 15 թվականի 333 դեպքի համեմատ, այսինքն գրեթե 35 դեպքով ավելի պակաս, քան 2015 թվականին, և ցուցանիշը 1000 կենդանի ծնվածի հաշվով 2016 թվականին 10 պրոմիլ է կազմում, 15 թվականին 19 պրոմիլ է կազմում։ Նական հավելաճի մասով գրեթե, և անդրադառնանք մի փոքր մահվան հիմնական պատճառներին, մահացության հիմնական պատճառներին։ Ինչպես նշեցինք, 20427 մահվան դեպքերից գրեթե 47.9%-ը կազմել են արյաշրջանառության համակարգի հիվանդություններից, դրանք գրեթե բացարձակ թվականակով, որ ասեմ, 9788 դեպք, բավական մեծ, բայց բոլոր դեպքերում դրանք, ասենք, ինչ-որ չափով նվազման տենդենց ունեն, քանի որ նախկինում արյաշրջանառության համակարգի հիվանդությունները միշտ 50%-ից ավել էին լինում, հիմա այս ցուցանիշը որոշակի նվազում արձանագրել է։ Նորագույացություններից մահվան դեպքերն են, որ մյուս ավելի մեծ մասնաբաժին ունեն մեր մահացության կառուցվածքում, 4036 դեպք, և կազմում են 19.8%-ը մահվան կառուցվածքում։
Եվ շնչառական օրգանների հիվանդություններն են հաջորդ ավելի շատ դեպքերը, դրանք 1668-ին եւ կազմել են 8.2%-ը ընդհանուր մահերի ցուցանիշում։ Մարսողական հիվանդությունները 6% են կազմում, 1227 դեպք, եւ քիչ ավելի փոքր մասնաբաժին ունեն, սակայն կարևոր են դրանք որպես հիմնական մահացության պատճառ, դրանք վարակիչ մազաբուծային հիվանդություններն են, որ 0.9%-ը կազմել 9 ամիսների կտրվածքով, եւ որոշակի նվազում է արձանագրվել նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համատությամբ։ Սրանք այն հիմնական պատճառներ են, որոնք ուրեմն հանդիսանում են մահացության պատճառ։ Եվ մեր ժողովրդական իրավիճակի մեջ նաև կարևոր է մեր սահմանային գրանցումների վերաբերյալ տեղեկատվությունը, որոնք սովորաբար ուրեմն մենք հրապարակում ենք սահմանային էլեկտրոնային կառավարման տեղեկատվական համակարգից ստացված ցուցանիշներով, և ամբողջ համախառն ծավալը 9 ամիսների կտրվածքով մուտքերի և երկրների, դրանք կազմել են 4,238,400, որից ուրեմն մուտքերը 2,075,877 են եղել, իսկ ելքերը 2,162,571. Դրանք սահմանային գրանցումներն են, այսինքն այս ցուցանիշների մեջ հնարավոր է, որ նույն մարդը մի քանի անգամ մուտք ու ելք կատարի։ Եվ սահմանային գրանցումների հաշվեկշիռը 9 ամիսների կտրվածքով կազմել է 86,694 մինուս նշանով, այսինքն ուրեմն երկերը գերազանցել են մուտքերին այդքանով։ Ընդ որում ցուցանիշը ևս նվազել է 2015 թվականի 9 ամիսների համար, այն ժամանակ ուրեմն ցուցանիշը եղել է մինուս 91,424, և մի հետաքրքիր ցուցանիշ, որը սահմանային էլեկտրոնային կառավարման համակարգը թույլ է տալիս ուրեմն նաև նույնականացնելու անձանց, քանի որ ես նշեցի, որ այս ցուցանիշում ուրեմն միայն սահմանային գրանցումներ են, երբ որ դրանք անձնավորվում են, մենք մեր հրապարակման մեջ դուք կարող եք ավելի մանրամասն ծանոթանալ նաև ըստ երկրների, ես ընդհանուր ցուցանիշները կասեմ, որ անձների առումով վերջին 9 ամիսներին, այսինքն հունվար-սեպտեմբերի միջակայքում մուտք է կատարել մեր երկիր 1,256,873 մարդ, և ելք է կատարել 1,331,233 մարդ, այսինքն այստեղ արդեն խմբավորված են անձի կտրվածքով, և այս կտրվածքով ուրեմն հաշվեկշիռը նորից բացասական է, բայց 74,360 մարդ։ Երևի այսքանը, եթե հարցեր կան, փորձենք ամբողջացնել։